Աղեցած օրվա ընթացքը տանում է դեպի անփոխարինելին, դեպի անմուրանելին։ Վայր, որը կդառնա օրվա ճիշտ և մնայուն ընտրություն։ Ընտրություն, որ նա նկնկալ է ընտանիքի բոլոր անդամների համար։ Վայր, որտեղ երեխայի հետ հանգիստ ապահով է։ Ակտիվ կյանք, որտեղ բախվում են նպատակն ու ցանկությունը, իսկ քայլերը տանում են դեպի արքայություն։ Այրուր հանդիպում են ջուրն ու արևը, երբ եթերային ու հանգիստը, բացառիկն ու իրականը ամփոփվում են բացօթյա սպա անկյունում։ Ահա այստեղ է ձեր անմոռանալի ժամանցի ձեզ արժանի տարբերակը, երբ շքեղն ու գեղեցիկը հնգրվանում են քաղաքին կից, աղմուկից հեռու, մատչելի ու հասանելի բոլորին։ Երբերվում փնտրածը գտնվում է ձեր իսկ աչքի առաջ։ Երևան Աբովյան խեճուղի թիվ 5 հասցեում։ Մուլտիգրանդ հյուրանոցի բացօթյա լողավազան։